Աստված կրակ է, որը տաքացնում և վառում է մարդկանց սրտերը։ Եթե մեր սրտերում սատանայական սառնամանիք զգանք, քանի որ սատանան հենց սառնությունն է, ապա կանչենք Աստծուն, և նա գալով կտաքացնի մեր սրտերը կատարյալ սիրով, ոչ միայն իր հանդեպ, այլև մեր ձավորի։ Այդ ջերմությունից կփախչի բարին ատողը։ Հայրերը, երբ իրենց հարցրել են այս մասին, գրել են. Փնտրիր Աստծուն, բայց մի խորհիր այն մասին, թե որտեղ է նա բնակվում, որտեղ Աստված է, այնտեղ չկա չարը։ Այն, ինչ Աստծուց է, օգտակար է, որը մարդուն տանում է խոնարհության և ինքնադատապարտման։ Աստված իր մարդասիրությունը ցույց է տալիս ոչ միայն այն ժամանակ, երբ մենք բարիք ենք գործում, այլ նաև երբ մենք մեղքերով նրան վիրավորում ու բարկացնում ենք։ Որքան երկայնամիտ է նա և համբերատար մեր անօրենությունների հանդեպ։ Եվ եթե անգամ պատժում է, որքան բարի է նրա պատիժը։ Արժանապատիվ Իսահակն ասում է. Աստծուն արդարադատ մի անվանիր, քանզի քո գործերով չի երևում նրա արդարադատությունը։ Ճիշտ է, Դավիթը նրան արդարադատ և արդար է անվանել, բայց նրա որդին մեզ ցույց է տվել, որ Աստված ավելի շատ բարի է և ողորմած։ Որտեղ է նրա արդարադատությունը։ Նրանում, որ մենք մեղավորներ ենք և Քրիստոս մահացել է մեր փոխարեն, որքանով մարդը լուսավորվի մեղքերից ազատագրվելով այս կյանքում, այնքան Աստված կհայտնվի նրան իր երեսով։ Եթե դու Աստծուն չես ճանաչում, չես կարող նրան սիրել։ Չես կարող սիրել Աստծուն, եթե չտեսնես նրան։ Իսկ Աստծուն տեսնել նշանակում է նրան ճանաչել։ Աստծագործերի մասին մի դատիր քո որովայնի կուշտ լինելով։ Լիքը որովայնով չես կարող ճանաչել Աստծո գաղտնիքները։ Սուրբ երրորդության մասին իմանալու համար հարցրեք Վասիլի Մեծին, Հովհան Ոսկեբերանին և Գրիգոր Աստվածաբանին, որոնց բարեխոսությունը կարող է ձեզ վրա իջեցնի Սուրբ երրորդության օրհնությունը։ Միայնակ մի փորձեք ճանաչել Սուրբ երրորդությանը։ Քրիստոս աշխարհ է եկել նախ մարդկության հանդեպ Աստծո սիրո պատճառով, երկրորդ աշխարհ է եկել, որպեսզի անկյալ մարդու մեջ վերականգնի Աստծո պատկերը, որով ի սկզբան է արարվել էր։ Երրորդ, Քրիստոս աշխարհ է եկել, որպեսզի փրկի մարդկանց հոգին։ Իսկ մենք պարտավոր ենք մեր կյանքը կազմակերպել այնպես, որպեսզի այն համաձայնեցվի Քրիստոսի աստվածային վարդապետությանը, որի միջոցով էլ կստանանք մեր հոգիների փրկությունը։ Նախ և առաջ պետք է հավատալ, որ Աստված կա, և նա իրեն փնտրողներին կհատուցի։ Ըստ Սուրբ Անտիոքի, հավատը Աստծո հետ մեր միավորման սկիզբն է։ Ճշմարիտ հավատացյալը Աստծո տաճարի քարն է, որը վեր է խոյանում Քրիստոսով և Սուրբ Հոգու շնորներով։ Հավատը առանց գործերի մեռած է, իսկ հավատի գործերն են սեր, խաղաղություն, համբերություն, ողորմություն, խոնարհություն։ Միայն այսպիսի հավատն է ճշմարիտ։
Ովքեր իրենց հույսը կապում են Աստծո հետ, լուսավորվում են հավիտենական լույսով։ Եթե մարդ ավելորդ անգամ չի հոգում ինքն իր մասին, մտածելով և հավատալով, որ իր համար Աստված է հոգում, այսպիսի մարդու հույսը ճշմարիտ է և իմաստուն։ Իսկ եթե մարդը իր գործերին է ապավինում և Աստծո վրա հույս է դնում այն ժամանակ միայն, երբ ինքն այլևս իզորու չէ գործելու, երբ ամեն ինչ իր վերահսկողությունից դուրս է եկել, ապա այդպիսի հույսը կեղծ է և ունայն։ Իրական հույսը ամբողջապես փնտրում է երկնքյարքայությունը, իսկ ամեն ինչ, ինչ անհրաժեշտ է այս կյանքի համար գոյատևելու, վստահ է, որ անպայման կտրվի իրեն։ Սիրտը չի կարող խաղաղվել, քանի դեռ չի հասել այսպիսի հույսի և ապավինության։ Աստծո ճշմարիտ սերը ճանաչողները այս կյանքում ապրում են այնպես, կարծես գոյություն էլ չունեն, քանզի իրենց օտար են զգում այստեղ, համբերությամբ սպասելով անտեսանելիին։ Այսպիսի մեկը այնքան է տարվում Աստծո սիրով, որ մոռանում է այլ կապվածություններ։ Ով ինքը իրեն է սիրում, նա չի կարող Աստծոն սիրել։